Ուշադրություն, մահափորձ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի նկատմամբ։ Հարգելի բարեկամներ, ադրբեջանա-թուրքական մամուլը եւ Telegram-յան որոշ ալիքներ րոպեներ առաջ շատ կարևոր տեղեկություն հայտնեցին այն մասին, որ մահափորձ է կատարվել նախագահ Իլհամ Ալիևի վրա։ Մինչ դեպքի բացառիկ եւ ուշագրավ մանրամասներին անդրադառնալը եւ նշելը, թե ով է եղել այդ հերոսը, նախ նշենք, որ Ղարաբաղում պատերազմը հաղթելուց հետո Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շատ մեծ հեղինակություն ձեռք բերեց երկրի էլիտայի մոտ, ու նրա վարկանիշը մի քանի անգամ կտրուկ բարձրացավ։ Բնականաբար այդտեղ տարօրինակ ոչինչ չկա։ Պարզ էր, որ հաղթանակ տարած ղեկավարը պետք է ընդունելի լինի սեփական երկրում, սեփական ժողովրդի կողմից։ Ժողովրդի կողմից, այո, սակայն օլիգարխների եւ այլ ուժայների մոտ դա այդքան էլ այդպես չէ։ Իլհամ Ալիևը հակառակորդների եւ թշնամիների պակաս բարը բախտաբար չի զգացել, ու նրանց շարքում առաջին տեղերից է զբաղեցնում հենց իր կինը՝ Մեհիրիբանը։ Ինչպես գիտեք, Ալիևը ստիպված եղավ իր կնոջը նշանակել երկրի առաջին փոխնախագահի պաշտոնում։ Նշենք նաև, որ միջև Մեհիրիբանի այդ պաշտոնում նշանակվելը նման պաշտոն պարզապես գոյություն չուներ։ Մեհիրիբան Ալիևը նույնպես շատ մեծ հեղինակություն է վայելում Ադրբեջանում, ու նա բազմիցս է խոսել Արցախի գրավման մասին, ասել է, որ իրենք չակերտավորված ազատագրելու են Ղարաբաղը։ Երբ Փաշինյանի տիկին Աննա Հակոբյանը հրավիրում էր Մեհիրիբանի Ղարաբաղում թեյ խմելու եւ մուղամ լսելու, վերջինս ասում էր, որ Ղարաբաղում ծածանվելու է ադրբեջանական դրոշ եւ որ նրանք պետք է կռիվ տան։ Սա նշանակում է, որ նա երբեք աչքի չեր ընկել խաղաղասիրական կեղծ հայտարարություններով ու իր կողմն էր գրավել զինվորականներին։ Մեհիրիբանը Փաշայևների հայտնի կլանից է, ովքեր շատ մեծ ուժ ունեն Ադրբեջանում եւ հավակնություն վերցնելու իշխանությունը Ալիևի ձեռքից։ Ալիևները առաջին հայացքից նրանց համերաշխ ընտանիքը իրականում թշնամությամբ է լցված։ Մեհիրիբանը վաղուց է ձգտում նստել երկրի ղեկավարի աթոռին, ու թեև նա մեծ կապեր եւ լծակներ ունի, այդուհանդերձ ամուսինը Ալիևը եւս թուլություն չի դրսեւորում եւ ցուցաբերում, ու կարճած է նախագահի իր աթոռից։ Արցախյան վերջին դեպքերից հետո Ալիևի վարկանիշը կտրուկ բարձրացավ, ինչը նյարդայնացրեց Փաշայևների կլանին, քանի որ Ալիևին գահանկեցանելը դարձավ էլ ավելի դժվար։ Իլհամ Ալիևը ամեն բան արեց, որպեսզի հաղթի այս պատերազմում, ոչ թե նրա համար, որ հայրենասեր ղեկավար էր ու մտածում էր իր երկրի սահմանների կամ ժողովրդի մասին, այլ առաջին հերթին հանրության մոտ իր վարկանիշը բարձրացնելու եւ իշխանության մնալու համար։ Թուրքիայի նախագահ Էրդողանը նրան աջակցեց ամեն հարցում, քանի որ իրենց համար Ալիևը բավական ընդունելի կադր է։ Ու այդ էր պատճառը, որ շքերթի ժամանակ Իլհամ Ալիևը արհամարելով ու չկարևորելով իր բանակի գեներալներին, սպաներին, իր մոտ թողեց միայն Էրդողանին, եւ երկուսով նրանք կառավարեցին հայտնի շքերթը։ Իլհամ Ալիևը պարզապես չուզեցավ զինվորականների հետ կիսել հաղթանակը։ Եվ ահա, հասկանալով, որ օր-օրի Ալիևի դիրքերը էլ ավելի ուժեղ է ամրապնդվում եւ հզորանում, Փաշայևների կլանը որոշեց գնալ այսպես կոչված պլան B-ի, եւ ուղղակի ֆիզիկապես ոչնչացնելով չեզոքացնել Ալիևին, ու նրա փոխարեն երկրի ղեկավար դարձնել կնոջը Մեհիրիբանին։ Թուրք-ադրբեջանական Telegram-յան ալիքներն ու մամուլը գրում են, որ մահափորձը կատարվել է հենց այն ժամանակ, երբ Իլհամ Ալիևը կնոջ հետ մեկնել էր Արցախի գրավյալ տարածքներից մեկը ու հանդիպում էր ունեցել զինվորների հետ։ Նշվում է, որ հենց տեղում սպաներից մեկը հանկարծակի ու անսպասելիորեն հանել է զենքը ու պահել է Ալիևի վրա ու կրակելու մի քանի փորձեր կատարել։ Դժբախտաբար լարված լինելու հետևանքով չի կարողացել կառավարել ինքնաձիգն, ու Ալիևի անվտանգության աշխատակիցները կարողացել են կանխել ու վնասազերծել տվյալ սպային։ Նշվում է նաև, որ Ադրբեջանում քաղաքական խլվրտոսները դեռևս սկզբնական փուլում են գտնվում։ Այսօրերին ժողովուրդը գտնվում է էйֆորիայի մեջ
եւ չի կարողանում հասկանալ, թե իրականում ինչ է սպասվում այդ երկրի ղեկավարներին եւ ինչպիսի մեծ ներքաղաքական պատերազմներ են արչեվում, սպասվում։ Խնդիրը այն է, որ Իլհամ Ալիևը, հաշվի առնելով Արցախում տարած իր հաղթանակի կապակցությամբ, պետք է մնա դեռևս շատ երկար տարիներ ու ոչ մի կերպով չի հրաժարվելու Ադրբեջանի իշխանության նախագահի պաշտոնից, ինչը սակայն բոլորովին դուր չի գալիս Փաշայևների կլանին, իսկ Մեհրիբան Ալիևը, նրա կինը, Փաշայևների ամենա, այսպես, կարևոր և կարկառուն ներկայացուցիչներից է, և նշվում է, որ ընդամենը ամիսներ հետո, երբ ժողովուրդը որոշ չափով արդեն մարսի և համակերպվի Արցախի այս դեպքերի հետ, ու արդեն սկսվեն տնտեսական և սոցիալական որոշ խնդիրներ, Մեհրիբան Ալիևան Փաշայևների օգնությամբ սկսելու է ներքաղաքական շատ մեծ պայքար, որպեսի մինչև 2021 թվականը գահնկեց անի ամուսնուն և ինքը գա դառնա այդ երկրի նախագահ։ Այլ կարևոր թեմայի մասին. Հարգանքը տոնածառ դնել կամ չդնելու մեջ չէ, ամենքը ազատ են իրենց որոշումներում, մենակ մի բան եմ խնդրում ժողովուրդը. Ավակ Պապոյանի շատ կարևոր հաղորդագրությունն ու հայտարությունը. Ժողովուրդ, այսիշ մի ակտուալ թեմա է գտել, ամանորը նշել, թե չնշել, նոր տարին համարվում է ընտանեկան տոն, ամենքը ազատ են իրենց որոշումներում և ոչ մեկը բարոյական իրավունք չունի մյուսին մեղադրելու։ Մենք մեր ընտանիքով որոշեցինք ոչ մի ձև չնշել, ես այդպես գտա ճիշտ։ Ընտանիքներ կան, որտեղ փոքր երեխա կա, նրանք անհամբեր սպասել են այսօրվան, տոնածառ զարդարել, ձմեր պապին դիմավորել, նվերներ ստանալ, ոջախներ կան, որտեղ տարեց մարդիկ են ապրում, նրանք էլ մտածում են յուրովի, գուցե իրենց վերջին նոր տարին է, ուզում են կյանքից առավելագույնը ուրախ պահեր տանել, հյուրեր ընդունել, զավակների, թորների ուրախությամբ, ուրախանա։ Մի քանի օր առաջ ընկերը զանգեց, թե բա Գյումրիում իրենց մայլի ռեստորաններից մեկում հավաքույթը բարձր երաժշտության ուղեկցությամբ։ Հա ինչ, կարող է ընտանիքի միակ տղեն է վերադարձել պատերազմից, վիրավոր կամ հաշմանդամ ու նշանդրեք են անում։ Ժողովուրդ ջան, ցավն ու վիշտն էլ ամենքը յուրովի են տանում, սաղս էլ մեր ուղեղներով ենք առաջնորդվում ու պատասխանատու ենք մեր խղճի առաջ։ Հարգանքը տոնածառ դնել կամ չդնելու մեջ չէ, կոկորդիլոսի կամ հդկհավի մեջ չէ, ում ինչպես հարմար է, այնպես էլ դիմավորում է ամանորը։ Մենակ մի բան եմ խնդրում ժողովուրդ ջան, ձեր տներում ինչ ուզում եք արեք, դրսում սայլուտ չխփեք, մեկ էլ այդ մուզիկաների ցենտրի այդ ձվուկը կամացացրեք, հարևանի ջահել ջիվան տղեն իր կյանքը հանուն ձեր այսօրվան զոհաբերեց։ Սա իմ կարծիքն է, կարող եք չհամաձայնվել, բայց քարով չզարգեք, գրել է Ավագ Պապոյանը։